Բական կայքը շարունակում է իր հատուկ կարծիք հաղորդաշարը, այսօր մենք խոսենք սերիալների դրական բացասական կողմերի մասին եւ մեր հատուկ կարծիք հաղորդման հատուկի ունես սիված դերասան Արտաշես Ալեքսանյանը։ Պարոն Ալեքսանյան, ես բական քան շնորհակալություն ունեցիք դավերը։ Հասարակությունը իսկապես շատ է խոսում սերիալների հետ կապված, դժգոհությունները շատ են, ի վերջո սերիալների վերջը չենք տեսնում։ Այսօրվա սերիալների կապած ձեր գնահատականը եւ ձեր կերպարկուքը ինչ է սովորեցնում այսօր ամենահեռուստադիտողին։ Սերիալ ինչ է դարձել սերիալներին, ես ասեմ, որ ոչ Երևանը, ոչ Մոսկվան միանգամից չի կարոցվել, այսինքն մի բան սարքելու, հասնելու, ինչ-որ մի բանի պետք է կամաց, այդ ամեն ինչը սարքես, այդ տունը, որպեսի տուն դառնա, պետք է սկսես հիմքից, վերջացնես տանիքով, հետո նոր սկսես մեջի հարդարումը, հետո նոր դնես կաբույկը, հլը էլ չեմ ասում է ջուրը, գազը, քաշելը, այդ նույն բանը ինչ-որ սերիալները, այսինքն այս հեղափոխությունը, այս պատերազմը, որ մենք տեսանք, մենք շատ լավ գիտենք, պատերազմից հետո ինչ է տիրում աշխարհում, ինչը աշխարհում, չեմ ասում Հայաստանում, եթե վերցնենք պատմությունով, գանք, թեկուզ հայրենական մեծ պատերազմները եւ այլն, եւ այլն, դրանից հետո սկսում է չէ կամաց-կամաց զարգանալ տնտեսություն, արդյունաբերություն, դա մշակույթ, արվեստ։ Համոզված եք դուք, որ ապագայում ավելի կատալյագործվի սերիալների։ Ոչ թե համոզված եմ, առավել համոզված եմ, ու եթե մենք վերցնենք սկզբի նոր, որ սկսել էին սերիալները, ու հիմիկվա սերիալները, տարբերություն կտեսնենք, բացահայտ երկու տարբերությունը կերևա։ Իսկ ինչ վերաբերում է սերիալներին, որ դա ժողովուրդը չի խոսում, ասենք ձեզ ճշմարտությունը, եթե ժողովուրդը խոսեր, ես որ դուրս եմ գալիս, ժողովուրդը ինձ որպես արտիստի սիրում, հարգում է, այսինքն շնորհիվ սերիալների ես խաղում եմ, ասենք բացասական կերպարներ, բայց եթե դա ժողովուրդը չի խոսում, եթե դա խոսում են մի քանի ինչ-որ չհաջողված մարդիկ, ես անուններ չտամ, այս օրինակներ կասեմ, որ կային մարդիկ, հանրաճանաչ մարդիկ, ովքեր որ ասում էին, որ սկզբնական շրջանում սերիալներ, ես սերիալ բան նկարվել, չգիտեմ ինչ, հետո մի անգամ հրավիրեցին նկարվելու սերիալ, նկարվեցին, չհաջողվեցին, այսինքն իրենք այդ 20 տարին, որ եղել է հեղափոխությունը, այդ պրավելը, իրանք իրանց մասնագիտությունով, կինոյով չեն զբա, հետը, եթե ֆուտբոլիստը ֆուտբոլում անընդհատ չգտնվի իր մարզական վիճակում, ու միանգամից բերես ասես բան ֆուտբոլ խաղա, իհարկե վատ կխաղա, ու այդ մարդիկ, ովքեր որ չհաջողվեցին ու չկարողացան դիմանալ սերիալներին, այսօր ասում են վատ է, ինչով է վատ, սերիալները շատ գեղեցիկ են ու շատ լավ է, ինչի համար, ասեմ, սերիալների շնորհիվ, բազմաթիվ մշակույթի մարդիկ նախ գործ ունեցան, կարողացան գոյատևել և ապրեցնել իրենց ընտանիքները։ Թատրոնը այդ հնարավորությունը չի տալիս։ Թատրոնը հնարավորություն չունի այդքան, թատրոնը աշխատավարձերը շատ քիչ է, սերիալների շնորհիվ, ազգի այն սերուցքային մեծամասնությունը մնաց Հայաստանում, այսինքն դա էլ ա, չէ գալիս մի քիչ որ խորը մտածենք, կառավարական, ասենք թե իշխանական թևի կողմից ա դա գալիս, որպեսզի իր քաղաքացում ինքը իր հայրենիքում պահի, այսինքն դժգոհում ենք ինչի սերիալների, որ ընտանիքները ալավ սկսեցին ապրել, երեխան սկսեց հաճախել ոչ մենակ դպրոց, այլ մանկապարտեզ, այլ ինչ-որ գնալ խմբակների, որտեղ հնարավորություն ունի այդ մարդը չոր գումար տար, ինչ են դնում անընդհատ, ասում մենք վատն ենք, մենք վատ ենք անում, կամ սա վատ է, լավ կարաս անես վատ ասող, արա, արա քո լավը տեսնեմ, ասեմ սա վատն է։ Ձեր կերպարը ինչ է սովորեցնում։ Իմ կերպարը շատ բան է սովորեցնում, օրինակ կոնկրետ իմ բոլոր կերպարները, եթե գանք վերջին սերիալի կերպարին, նաև շատ կարևոր է, որտեղ մարմնավորեցի թուրք գեներալի կերպարը, ես ևս մի անգամ այդ կերպարի միջոցով ցույց տվեցի, թե ինչ է, ով չէ, ինչ է թուրքը,
ու ինչի ընդունակ, այսինքն շարժեցինք նորից հիշողությունները հայ ժողովրդի թարմացրինք, որ երբեք մենք չքնենք, մենք միշտ պետք է աչալուրջ լինենք, որովհետև ոնց ասում է Լևոն Շաթը, մենք այն ոսկորն ենք, եթե նայենք ումով ենք շրջապատված, այդ աշխարհի, այդ մուսուլմանական աշխարհի ոսկորն ենք, միակ քրիստոնյա ազգը, իրաց կոկորտին կանգնած. Այդ իմ կերպարով ես ասեցի, որ չքնեք ժողովուրդ, արթնացեք, միշտ արթուն, պետք է իմանաք, ով է ձեր թշնամի և ինչ է ընդունակ. Հետ գանք իմ այսօրվա կերպարին, ինչ են, լորդի կերպարին. Շատ տարօրինակ բան է, գիտեք, երբ որ մարդը մենակ օժտվածը լսելու ունակությամբ, պետք է ոչ թե մենակ լսել, այդ պետք է նաև ընկալել, ընկալել ասածը, պետք չի լաբավոյ նաև կարդալ, ասենց են ճակատային կարդալ, իմ կերպարը շատ բաներ ասում, իրավատ բացասական կերպար լինելով հանդերց, ինքը շատ բաներ ասում, որ ուղղակի պետք է լսես և ընկալես ինչ ասվեց. Իսկ գյուղ չկա որ շուն չլնի, ընդհանրապես, այս կերպարն է, այս մեր գյուղի այդ տեսակ կերպարը, բացասական կերպարը, որը որ ցույց տալով ես ասում եմ իմ կերպարի միջոցով, որ այդ եթե լինեք սենց այս տեսակի մեջ, ուրեմն ձեզ այս տեսակ բաներ է սպասվում, այդքան բան։ Ձեր սերիալները նայում եք։ Պարտադիր բոլոր սերիալները աշխատում եմ գիշերը, երբ որ արդեն 12-ին գալիս եմ տուն, բոլոր սերիալները նայել բոլոր հեռուստաալիքների։ Բոլոր սերիալներին աշխատում եմ, ինչքան հասնում եմ նայեմ, որովհետև նախ դաշտում իմ ընկերներն են, նախ դաշտում իմ կոլեգաներն են, իրանց աշխատանքներն են։ Եվ հետո ինձ հետաքրքիր է, որ դաշտում ինչ է կատարվում։ Հետո ես ոնց արեցի, ճիշտ արեցի, սխալ արեցի, բայց իհարկե։ Դասեր խաղում եք անպայման։ Պարոն Ալեքսյանը, մեր օրաթերթը նաև առանձնացել էր այն խնդրին, որ դերասանների մեծ մասին այսօր փողոցից են բերում, և օրինակը տեսանք, որ Սևան Մորթ դերասանից մեկը խարդախության մեջ էր մեղադրվել, որքանով է ճիշտ, որ այսօրվա հեռուստաեթերը իսկապես անճաշակության, փողոցից բերված դերասաններով է լցված, որտեղ իսկապես օրինակը շատ է։ Ասեմ, դա էլ պայմանավորված է մեր երկրի չքավորությունից, աղքատությունից, մենք դեռևս ենքան հարուստ պետություն չենք, որպիսի կարողանանք մեզ թուլ տանք, Մել Գիբսոնին կանչենք, ասենք արի բանի, լորդի ախրանիկ խաղցի։ Երիտասարդներ չունենք, ենթադրենք այսօր համազգային թատրոնում կան երիտասարդ դերասաններ, պետք է փողոցից բերենք դերասաններին։ Տվյալ դեպքում, եթե ասենք, տվյալ դեպքում, եթե կոնկրետ թիկնապահի մասին է խոսքը, պարտադիր չի, որ լինի կրտության, ուղղակի իրա ֆիզիոլոգիան բավական է, մենք տեսնում ենք դա, որ նման ֆիզիոլոգիայով մարդիկ կանգնած են ու իրանք ընդհանրապես չեն խոսում, այդ դեպքերում կարելի է, ինչի ոչ, նման դեպքերում կարելի է, բայց ընդհանրապես, որ եթե լինի արդեն դերեր, գլխավոր դերեր, դա լավ չի։ Ես միգուցե կրկնվում եմ, բայց այսօր թատրոնի դերասաններ մեծ մասը ավելի ձգտում է սերիալներում ներգրավվածներ, ինչ է թատրոնը հնարավորություն չի տալիս ինքնադրսևորելու, եթե հնարավորություն է տալիս ընտանիք պահելու… Թատրոնը հնարավորություն տալիս է, բայց թատրոնով ընտանիք չես պահի, մենք դեռևս չունենք այդ մշակութային այդ մակարդակը, այդ աստիճանը զարգացվածության, որպեսզի կարողանանք հասկանանք, որ թատրոնն առավել կարևոր է, իսկ կենթանի շփումն ավելի լավ է, ավելի հետաքրքիր է, բայց ինչպես պրոլետարիատի առաջնորդն ասաց, իսկ ես իսկուստ վարժներ իմ և լեց կինո։ Քաղաքական կյանքով հետաքրքրվում եք։ Այնքանով, որքանով որ։ Օրինակ։ Այնքան, որքանով որ իմ շուրջը կատարում եմ, բա ես չիմանամ իմ տանն ինչ է կատարում։ Ինչպես ունակը գնահատեք այս քաղաքական ընդհանուր։ Անունիկը իր գործնանում։ Ես գնահատական չեմ տալիս, գնահատական տվողը չեմ, ես ուղղակի հետաքրքրվում եմ, թե իմ տանը, իմ պապան ինչ արեց, իմ մաման ինչ արեց, իմ աղբայրն ինչ արեց,
ինչ քայլ արեցին, ոնց արեցին, ամենը իր կյանքն ունի, իր բնակավարն ունի։ Այդքանով, որքանով որ։ Պան Ալեքսանյան, դուք նշել էիք, որ դուք հանրապետական կուսակցության եք ձայնը տվել, այդպես բացահայտել, հավատացիք, որ կփոխեն։ Ես մի քիչ հետևից գա, փոխվեց, հավատացի, հավատացի, որ կփոխվի։ Այսինքն, եթե ինձ շատ հետաքրքիր բան է, երբ որ մարդը պրոֆեսիոնալ է լինում, իր գործում, չի կարելի այդ մարդուն, էլեմ ասում, միանգամից չի սարկվում, ոչ մի բան, ոչ մի բան միանգամից չի սարկվում, բայց եթե մարդ, որ անցել է պատերազմի դաշտ, ճանապարհ անցել, մարդ, որը որ եղել է տարբեր նախարարական կառուցվածքների գլխավորը, եղել է գլուխը, ուղեղը, ու այսօր եկել հասել է, որ ինքը պետք է լինի թագավորը, պետք է լինի ընտանիքի մեծ պապան, ուրեմն եկեք մտածենք, Պողոսյան Պետրոսը կամ Պետրոսյան Պողոսը որ գա, որը որ նույն բանն է, ինչ որ դուք սերիալների մասին եք ասում, պրոֆեսիոնալ և ոչ պրոֆեսիոնալ դերասանների և արտիստների վերաբերյալ։ Եթե գա մեկը, որը որ դաշտը չգիտի, չգիտի իր ընտանիքի ցավը, չգիտի իր ամեն մի երեխու բարեկամի հարազատի և այլն և այլն, նրանց հոգսերը չգիտի, խոսքս վերաբերում է, սկսած բանակից, ՄՎԴ-ից, ազգային ավտակությունից, բրնած, մինչև նախագահ, մարդ, որը որ ամեն ինչից տեղյակ է, ու ես ինչի ասեցի, փոխեց, հավատացինք, որ փոխենք, այսինքն շարունակենք նաև, ընդհանրապես քաղաքականությամբ չեմ սիրում զբաղվել, բայց երբ որ գալիս ասնում է տեղը, այնպես ասում է, դուս խոսքը պետք է ասես, ես Սերժ Սարգսյանի օրոք եմ վերադարձել Հայաստան, այդ հնարավորությունը ինձ ընձեռեց այդ իշխանությունը, որպեսզի ես կարողանամ վերադառնամ Հայաստան և զբաղվեմ իմ աշխատանքով, իմ գործով, որը որ ես սիրում եմ, որի համար որ ես կոչված եմ, որ իմ առաքելությունը։ Ու ես այսօրվա օրով չեմ տեսնում բացասական որևիցե բան։ Գիտեք, դա եթե գնում ես, ասում եմ, լավ էլ ես ինչ երկիրա, դա երկիրը շատ լավ երկիրա, երկիր ինչ մեղք ունի, որ դու ուզում ես դիվանագետ դառնաս, եթե քարը տաշեցիր, այդ քարը որևից է ժամանակ պետք է գալու մի տան կամ եկեղեցու անկյունակար լինելու համար։ Հետ մենք ռուսերեն շատ լավ բան կա, ասում ասացված կա, ասում «Не сиди сложа руки, так и не будет скуки»։ Դե մենք բան են սովորեն, չեն ենց գործչանենք, ձերն ես ծավլացնստենք ու խոսանք մի գլուղ ասենք, բա ես ինչ երկիր ա, բա ես ոնց եղա, բա ինչ եղ ասում։ Այսինքն ժողովրդի մեջ խնդիր տեսնում եք դուք հասարակության մեջ նստելու, չգործելու։ Իհարկե, տեսնում եմ, ես օրինակ ճղվում եմ մեջտեղից, այսինքն աշխատում եմ տարբեր տեղերում, իմանալով հանդերձ, որ երկրի վիճակը, իմ ընտանիքի վիճակը ինչ գումարային սահմանների մեջ է պարփակված, ես դա հասկանալով, գիտակցելով, որ արվեստագետի աշխատանքը պետք է բարձր գնահատվի, բայց այդ ամեն ինչը գիտակցելով, ես 3-4 տեղ եմ աշխատում, վազում եմ, հասցնում եմ, անում եմ, բացի դրանից խնդիրներ եմ լուծում, երիտասարդներ եմ կրթում, հայրենասիրական ոգով եմ դաստիարակում, ես 17 տարի դուրսն եմ ապրել, պատերազմի դաշտում եմ եղել, բայց չի կարելի դնել, կարճ չի կարելի, մենակ այն Միմինոյի մեջ, որ ասում է, ոտ կեպքը, ոտ տակ խոտիշ պամասկը, մենակ սենք չի կարելի նայել, դա մեր ազգին բնութագրում չի էլի, դա կարա տենց նայի, ազերը տենց կարա նայի, ինչով ուրիշ ազգերը տենց կարա, այդ տեսակ մտածել է կերպ, ես կամ ուղեղով մտածել։ Շրջանառվող լուրերի Շուշան Պետրոսյանը միգուցե մշակույթի նախարարի պաշտոնում հայտնվի։ Ցանկանայիք տեսնել Շուշան Պետրոսյանը։ Շատ գեղեցիկ։ Ես ուղղակի ծափահարում եմ Շուշան Պետրոսյանը ինչի համար։
գիտեք, շատ դժվար է սերը բաժանել երկու մասի, այսինքն, սիրես այդքան քո մասնագիտությունը, քո երկը սիրես, դա 10 հերիք չի, հլո ու մի բան է ճանաս, որ պիսի ոչ թե մենակ քո սերը, այլ բոլոր արվեստագետների սերը ինքը լավ լինի, այսինքն դու ինքը ժերտվայա գնացել Շուշան Պետրոսյանը, իրան զոհաբերեց անուն մշակույթի, այսինքն իրա երկ արվեստը, ինչ որ տեղ զոհաբերում է, հանուն ազգի մշակույթի, ես ասում եմ բրավո Շուշան Պետրոսյան, մալադիտ, ես չէի կարա դա անել, դեռ ես այդքան ուժ ու ժամանակ չունեմ։ Փաստորեն են ցանկանում եք Շուշան Պետրոսյանի մշակույթի պատկերացնում եք նա։ Անպայման, կուզենա, ինչ չեմ ուզենա, որտեղ մշակույթի մարդը ինքը գիտի, հացտուխը գիտի ոնց հաց սարքի, ինչից թխի, ոնց անի, մարդը գիտի մշակույթով մեծացած, օրոցքից կաթը մշակույթն է եղել, ոնց կարելի վատը լինի։ Պարոն Ալեքսյանը ոչ ոքի գաղտնիք չի, որ արտագաղթ կա, մեր երկրում սոցիալ-տնտեսական վիճակը այդքան էլ լավ չէ, խոսում ենք, շատ ենք խոսում, որ իսկապես այդ երևույթը մեր երկրում առկա է, բայց լուծումը ըստ Արտաշես Ալեքսյանի ո՞րն է, երկը ո՞րն է, մի մասը գտնում է հեղափոխություն, մի մասը գտնում է այսպես, չգիտեմ, ստրուկ մնանք լավ էս ճանապարհով անցնենք, աշխատենք, խոսալով չի, խոսալով կարող Երուսաղեմ հասնենք լեզվով, գործով, գործ արա, այնքան գործ կա Հայաստանում, այնքան գործ կա Հայաստանում, ուղղակի չեն ուզում իրանց բանանեն, մի քիչ նեղեն, տանջվեն մի քիչ, ոչ մի բան հեշտ չի տրվում, եղբայր, այս երկրագնդի վրա ոչ մի բան հեշտ չի տրվում, եթե մեկը հարստահարվել է, հարստա, ինքն էլ է դժվար հասել դրան, իսկ ես կուզենամ իմ ազգը բոլորը հարուստ լինեն, ինչքան հարուստ լինի իմ ազգը, ես այնքան ինձ լավ կզգամ, դեռ եթե դու միլիոն ունենաս, 10 մանետը կտաս ինձ, ես ինձ լավ կզգամ դրանից, ու մենք գործ չենք անում, ասում ենք վատ, նաև ինչ չէ վատ։ Եվ վերջում ձեր խոսքը ձեր հորդորը մեր քաղաքացիներին, եթե սանոս համանապարտիկ նրաջեղածույից։ Ասեմ, մեր քաղաքացիներին իմ հորդորը երբեք չի կարելի, գիտեք ինչ, ասեմ սեզ մի բան, դա հավասարազորը դավաճանությանը քո ընտանիքին, դա հավասարազորը դասալիքության, որովհետև եթե ես այսօր իմ դիրքս զիջեմ գնա, վաղը կարող է ուրիշ ազգ գա իմ դիրքում հայտնվի, այսինքն ես իմ տունս լքեմ, ուրիշ մեկը գա մտնի իմ տուն, սկսի իմ խաղալիքներով խաղա, ուժն է ծնում իրավունք, ով հայ ժողովուրդ, քո միակ բրկությունը քո հավաքական ուժի մեջ է, ուրեմն եկեք խորը մտածենք, մենք այդքան արհավիրքներ տեսած ազգ ենք, այդ ամենի միջով անցել ենք, երեք ստացի ներկայացում ու չգիտեմ դուք եկաք թե չեք ձեր մոտից, ասոս չեկաք, չնայեցիք, շատ լավ անցավ ներկայացումը, իմ գլխավոր հերոսը այնտեղ խոսք ունի, ասում է, հազար զարգուզարմ է անցել մեր գլխից, դիմացել ենք, հիմա ինչ եղավ, թուրծակ, հլը կռնակները չտկեք, հլը միատ ուղղվեք, հլը միատ գիտակցեք, մտացեք, այդ էֆորիաներից դուրս եկեք, ռեալ մտածեք, շատ ռեալ պետք է մտածել, որովհետև այդ արտագաղթ ասածը ինքը նաև ինչ-որ ստիպողական ուղղալված մանկարքով է, շատ էլ անգիտակից ուղղակի գնամ մի, աղբեր ստեղ որ ատքան, ես 17 տարի դուրս աշխատել եմ, ես գիտեմ դա ինչա, դուրսը ծառերի վրա ոչ դոլար կա, կախած, ոչ ասֆալտին է փռած, դուրսը ավելի դաժան ու չարկաշ կյանք ենք աշում աշխատելով, կան այստեղ ներսում որ լինեին, այդքան աշխատեին, եթե այդքան այստեղ աշխատեն, հավատացնում եմ, որ ստեղ ավելի լավ կապրեն, քան ընդեղ, 17 տարին դա բերանով ասելու բան է, տարբեր երկրներում, Ռուսաստանում, Եվրոպայում,
ամենտեղ ես իմ աշխատանքն եմ արել։ Զբաղվել եմ արտիստությամբ, ռեժիսորությամբ եւ նկարչությամբ։ Նույն բանը էստեղ եմ զբաղվում։ Ոչ մի տարբերություն, ոչ մի տարբերություն։ Այստեղ ավելի լավ եմ ապրում ես, այստեղ ավելի պինդ եմ ապրում, ավելի հզոր եմ, արմատներս ավելի խորն են, ես ինձ վստահ եմ զգում։ Մտածեն թող, թող սառը մտածեն, սառը դատեն, Լևոն Շանթն ասում, սառը մտածենք, սառը դատենք։ Շնորհակալ եմ պարոն Ալեքսանյան եւս մեկ անգամ հրավերի համար, մեր լրատվական կայքի հետևողներին եւս մեկ անգամ հիշեցնեմ, որ հատուկ կարծիքն են ամրոցի լրատվականի եթերում եւ մեր հյուրն է սիրված դերասան Արտաշես Ալեքսանյանը։